Չի կարա, մարդ մի անգամ է սխալվում, 18 թվի ես այդ սխալներից մեկը արել եմ։ Երկրորդ անգամ նույն սխալը չեմ անում։ Ես հայ մարդ եմ, գյուղացի տղա եմ, տանջվող մարդ եմ, բայց որ տենում եմ այս ծախված իշխանությունը, թե ոնց է հատ-հատ բոլորին կալանավորում, մեծ ցավ եմ ապրում, որտեւ ինչքան հայի գյուխով, նամուսով, թասիբով, որ հայի համար լավ բան անում, տես մարդ կա, սաղին տանում են ճաղերի հետևն են գցում։ Ու այս ոստիկանական համազգեստով միլիցեքը, ոստիկանները չէ, միլիցեքը, իրա վարձու միլիցեքը, որ մարդուն տեղափոխում են, տես սանդ լավ են իրանց զգում, յանի տես լավ բան են արել։ Որ համայնքից եք եկել աջակցելու։ Ես Էջմիածնից եմ եկել։ Այնտեղ էլ էին խուզարկություններ առավոտյան։ Այո, տեղյակ եմ, լավ տեղյակ եմ ամեն ինչից։ Այս ծախված իշխանությունից ամենավատը սպասեք։ Լավը մոռացեք։ Վաղը մյուս օրը 100% ասում եմ, քանի թրքահպատակ իշխանությունն ա գահին նստած, էդ իրա փոքր ոհմակով, որ ամեն մեկը իրանցից բան չեն ներկայացնում։ Ինչ ասես ունեն այդ ՔՊ-ի մեջ, բենզին անող ունեն, թմրանմոլ ունեն, ով ինչ տեսակ ինչքան սենց հավաքածուներ կա, բերել են սարքել են ազգային ժողովի պատգամավորներ։ ՔՊ-ի։ ՔՊ-ի մեջ այն որ չկա մի հատ մարդ տեսակ, որ ասես մի հոգին հայի համար լավ բան արել։ Ամեն մեկն էլ յուրովի հայ ազգին պառակտում են, մի հատ էլ կայնում են։ Ասացիք 2018-ին սխալ եք Այո։ արել, ճամփա եք փակել։ Ճամփա եմ փակել, այս նույն համազգեստով մարդկանց գրդապն եմ ընկել, ձայն եմ տվել, հավատալով, վստահելով, սաղից խափին, ինչ եղավ, այսօր արդյունքում ինչ ունենք։ Պատերազմից հետո մի մասնակից էլ ես եմ եղել։ Ամենավատը։ Զորքը չուներ կապի միջոց, նորմալ։ Շնորհակալություն։ Ու տենց հասկացանք, որ այս իշխանությունը ծախված է, ամեն ինչ ծախված է։ Նիկոլը հատուկ Ադրբեջանի կողմից եկել է որպես երկրի վարչապետ, որ կտոր-կտոր երկիրը ծախի, ուրիշ ոչ մի բան չեմ տենում։ Ու իրենց ծախված ոստիկաններն էլ, որ տենց հպարտ հայացք են ընդունում, որ յանի մարդ են տեղափոխում, այդ հպարտ հայացքները էլ չեմ ուզում ստեով բարձրաձայնեմ ինչ անեն։